Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի արցախցիներ, եթերում առողջ արցախ հեռուստանախագիծն է։ Ը, Որոշել ենք այսօր ոչ թե նվիրել կոնկրետ հիվանդության կամ բժշկական գործնեությանը, այլ մի տեսակ ավելի շատ առողջապահության կազմակերպման եւ այս օ, ա, ա և, պետական ծառայությունների զուգահեռ զարգանում է նաև մասնավոր սեկտորը, որը բնականաբար տվյալ աշխարհամասին դալիս է դրական երևույթներ եւ այլ բնույթի բժշկական սպասարկման ворակ։ Եվ Արցախը անմաս չի աշխարի այս դիրքորոշմանը։ Գիտենք, որ Արցախում, մասնավորապես Ստեփանակերտում, գործում է մասնավոր բժշկական հաստատություններ եւ վերջերս խորթանշանական օր բացվեց Լիլմետ բժշկական կենտրոնը ինչու ばծված, ինչ նպատակներ ունի եւ ինչ ցավալներ է սпасարկելու, ինչով է օգտակար լինելու Ար차խի բնակչությանը, այսօրվա իմ ծերուցակիցը կլինի Լիլմետ բժշկական կենտրոնի հիմնադիր, ղործադիր տնորեն, մանկաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների տեխնացու Լիլիթ Հակոբյանը։ Բարի երեկո բժուհի շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Երևի արցախցիներին արդեն որոշակի հայտնե է սոցցանցերից, կուզենայի եւս մեկ անգամ անդրադարձ կատարենք եւ մեր զրույցը սկսենք նրանից թե ինչու առաջացավ այդ միտքը, երբ առաջացավ եւ ինչ ճանապարհ է անցել այդ ձեր երազանքը գոցել իրականացնելու համար։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերի համար։ Միտքը առաջացել է բավականին վաղուց, բայց 10 տարիների ընթացքում ամեն ամիս, եթե ոչ ամիս, ամեն երկու ամիսը մեկ, ես լինում եմ Արցախում, աշխատում եի տարբեր բժշկական կենտրոններում, որպես մանկաբարձ գինեկոլոգ, քանի որ ես գտնում եմ, որ կարիք կա լինել Արցախց կողքին, Արցախի կանանց կողքին եւ փորձել ներդրում անել, ինչ որ իմ կրթությունը, գիտելիքները օգտագործել իմ հայրենիքում։ Պատերազմից հետո ես հասկացա, որ դա ավելի քան անհրաժեշտ է անել, եւ այդ հույսը, այդ ցանկությունը օրեցոր ավելի կարիք has գացվում էր եւ ավելի պահանջված էր իմ համար։ Իմ ընտանիքը, ինձ քամիջ կողք կանգնելով, թե Վուտիկուն կանգնելով, ոչ էլ ապրիլի 7-ը Կամուկած լինելու ընթացքում միշտ իրենք իմ հետ էին եւ հաստսիրեցին իմ երազանքի իրականացմանը։ Ինչու Արցախում բոլորը այդ հարցը տալիս են։ Անկեղծ եթե լինեմ, եթե չկա Արցախ, չկա իմ համար ոչինչ։ Կարծում եմ, որ բոլոր հայերենասեր արցախցիների գործելա ոճը եւ կյանքի նպատակը պիտի հենց դա լինի, որովհետեւ չեմ կարծում, որ որևիցե մեկը կարող է առանց Արցախի աշխարի որևիցե ծայրում նույնիսկ ամենալավ պայմաններով իրեն լեարժեք մարդ կամ հայ ազգալ։ Միանուշanak ողջունելի է, այո, բոլոր արցախցիներն էլ գիտեն, ինչ, ինչ հաջողականությամբ եւ ինչպիսի բարձր սпасարկում է կատարում արցախի կանանց կարծում եմ որ դա երևի թե ինչ որ գենետիկ կոդի մեջ էլ է բոլոր արցախցիներին ճիշտ մտածող արցախցիներին եւ միանշանակ ողջունելի է ես որպես բժիշկ եւ որպես արցախի քաղաքացի կարող եմ շնորհակալություն հայտնել բոլորի անունից այդ ուրեմն մտածման համար բժկուի ինչ նպատակներ ունեք ինչպիսի բժշկական գործնեայություն եք ունենալու կենտրոն։ Արաchnahert իմնկպատակն է ունենալ ամբուլատոր ծառայության, սպասարկման, գործընթաց, որում ես կունենամ ներդրում հնարավորինս արդյականացված պայմաններ ստեղծելով։ Ցանկությունս է, որ բժիշկները ունենան համապատասխան պայմաններ, թե աշխատանքային վայրի, թե սարքավորումների տեխնիկական տեսանկյունից, ստեղծել պայման ունենալ մրցակցային դաշտ բժիշկներին մոտ առաջացնել ցանկություն աշխատել եւ պետական համակարգում եւ մասնավոր համակարգում ավելի խոշոր խաղակներում միշտ այդ փորձը բժիշկները ունեն։ Արցախում տենդենց կա աշխատել պետական համակարգում եւ դա մոտիվացիայի համար շատ շատ շատ, շատ, շատ վտանգավոր որ է, որովհետեւ բժիշկը կորցնում է աշխատելու մոտիվացիան։ ճճացում է գնում եւ այդ պարագայում ծուժվում է քաղաքացին։ Եվ կամ մի հարցել, որ պատերազմից հետո հասկանում ենք, որ ինչ-ինչ պայմաններով, թե ճանապարհային, թե հոգեբանական, Արցախին ավելի դժվար է Արցախից դուրս գնում, քան դա կլիներ մինչև պատերազմը։ Եվ դա ինստիպում է, որ ես ստեղծեմ պայման, որպեսզի դեպի Արցախ հոսք լինի եւ բժիշկների, եւ ցանկացողների, եւ առողջապահական ոլորտի հետաղկրությունն առաջացնել Արցախում ը ծառայությունները փորձում ենք հիմք դնել դեր տեղում բժշկների արցախի բժշկների հետ իսկ մնացած բժշկների հետ իմ խնդրանքս է եւ պահանջն է որ այն բժշկների հետ աշխատենք ովքեր դա կանեն հետագայում որպես ժամանակ առ ժամանակ եւ ոչ թե համապատասխանatu 1-2 անգամ եւ դրա համար հիմա մենք պատրաստում ենք ծրագրային մեծ գործընթաց, որ եթե թեկուզ մենք ունենանք հราวիրված բժշկներ, այդ բժշկները մեզ հստակ ժամանակացույց տան իրենց այցելության մասին, որպեսզի իրենք պատասխանատվություն կրեն իրենց աշխատանքի համար։ Այսինքն այ այդ գործնալությունը կայուն է։ Այո, այո, կայուն բնույթ ունենա եւ հետեւողական լինեն իրենց հիվանդների համար մնացած պարագայում ունենալու ենք նաև էսթետիկ բժշկական ծավալ, որը ցույց տա, որ մեր կանայք, ինչու նայev տղամարդիկ ունենան ալտերնատիվ իրենց ժամանակը, իրենց առողջությունը ոչ միայն հետազոտել, ոչ միայն գնալ, երբ որ արդեն դանակը voskorine հասնում, այլ կանխարգելիչ։ Այո, այո, ինչ որ բոլորը աշխատում ենք, բոլորից դա գիտենք, այլ մարդը ցանկանա կանխարգելիչ <դյան> ներկայանալ՝ ողակի հետաքրքրվել առողջությունով եւ դա հասկանալի իրազեկում ստեղծենք, որը մարդկանց հասանելի դառնա։ Երկրորդ նպատակը ես ստեղծել համակարգ, որտեղ կունենանք կրթական ինչ որ միջավայր։ Ես պատրաստում եմ անել ցեմինարներ ին և մեր մոտ թե հգիները, թե մայրերը, թե կանայք միշտ ավելի խոցելի են հոգեբանական տեսանկյունից ստեղծել այնպիսի պայմաններ, որ պիզի մարդիկ չվախենան գալ բժշկի, Ստեփանակերտ Արցախը փոքր լինելով մի քիչ ունենք ավելի էթիկական նորմերի խնդիր։ Եթե որ իրենք չեն ուզում աիցելեն բժշկի, դա ուղագի տեսանելի հերթերի հոգեբանական դրամաներ է։ Մենք պայմաններ ենք ստեղծում, որ մարդը այցելության գա ու այդ հարցերը մենք իրեն կարողանանք ապահովել եւ վստահություն ներշնչենք բժշկի հանդեպ և ամենակարևորը որ ես ապագայում ցանկանում եմ տեսնել դա սկրինինգային ծրագրերի ներդրումն է որը ես պատրաստվում եմ անել հիմա պատրաստում ենք ծրագրեր կատարել խաղակացիների սկրինինգային հետազոտություններ ես ցանկանում եմ որ մենք Արցախում հետ պատերազմյան շրջանում կարողանանք վերаգնահատել մարդու առողջությունը եւ հասկանալ դեպի ուր ու ունենք ինչ ունենք, ինչ բացթողումներ ունենք եւ ինչ տենդենցներ ունենք առողջապահական ոլորտում։ Եվ հիմա մենք մեր երիտասարդների համար փորձենք սկիզբը դնել ավելի ճիշտ։ Եվ սքրինինգայինը սկսենք մեր երիտասարդներից գնահատելով այսօրվա մեր իրավիճակը։ 2 տարի հետո դա ուշ կլինի արդեն, որը դա մենք արդեն հետապատերազմյան ը՝ տравմաներ ունենanak։ Ծրագրերը կան, ուղղակի պետք է ժողովրդի աջակցությունը եւ բժշկների աջակցությունը։ Շատ կարևոր հիմնահարցերի մասին խոսեցիք։ Իրոք 90-ականների պատերազմից հետո մի տեսակ ինքնահոսով էր կարգավորում այս հարցը եւ այո, շատերը չգիտեն, որ այդ բազմաթիվ քանակների ավելացումը չբերության հենց պայմանավորված էր նաեւ պատերազմական սթրեսային այդ ֆակտորը դեր խաղաց։ Եվ կարծում եմ, որ եթե այդ գործնելությունը, եթե ձեր այդ երազանքը նույնպես նպատակ դառնա եւի կատարածվի, շահելու է ամբողջ Արցախի բնակչությունը, որովհետեւ այո, հենց մայրերի մեջ է կենքի սկիզբը սկի խորտանոշական եւ հայ ազգի համար եւ ամբողջ աշխարհի համար։ Ունենք տեսանյութ, որով ավելի տեսանելի կտեսնեք, ինչ կառուցվածք ունի Լիլմետ բժշկական կենտրոնը, դիտելուց հետո շարունակենք ներսը։ մի փոքր ավելի մանրամասն ներկայացնել ինչպիսի ծառայություններ եւ ինչ նեղ մասնագետների ծառայություններ է մատուցվելու մեր բնակչությանը։ Կonsultացիաների ու աղակի նշանակումների ձևով պիտի լինի հսկողություն, թե որոշակի մանիպուլյացիաներ այնուամենայնիվ հնարավոր պիտի լինի կամ ընդլայնվելու հնարավորություն կա տվյալ պարագայում լաբորատորիան ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության հետակապված լինելու, որբիզի մենք կարողանանք ապահովել հնարավորին բոլոր զոտությունները, գենետիկական, ամբողջ այրան համակարգի ինչ հնարավոր է։ Այսինքն, վերծվելու է տվյալ պարագայում և ուղարկվում։ Եվ ուղարկվում է համապատասխան միջավայրներով, պայմաններով եւ այլն։ Գորտիկային ունենք ուլտրաձայնային զոտություն, զոտություն, որը մեր մոտ դա վերջին սերան դե ավանդս ապարատի միջոցով է որը հնարավորություն է ստեղծում բժիշկներին ավելի ճշտ գրիդ եւ ավելի հստակ աշխատել ու պատասխանատվություն զգալ տվյալ աշխատանքի հանդեպ Մանկաբարձ գինեկոլոգիական ու արայժը մանկաբարծությունը դեր ընդհանցիկ փուլի մեջ է, երբ որ մենք կարողանանք տրամադրել մեր կանանց ունենալ նայ մանկաբարծական մեր մոտ պայմաններ, հսկողություն վարելու, հղիրություն վարելու, արայժը դակնարկման ընդցկում է, գինեկոլոգիա, ուրոլոգիա, նայք ունենանք տრავматоլոգ, անոթաբան, նեյրոպաթոլոգ, մանկաբույժ գաստրենտերոլոգ, թերապևտ, բոլորը ցիկլային աշխատանքով գրաֆիկով աշխատելու են պոլիկլինիկական ծավալով, լորմասնագետ эстеติก բժշկություն, կինեզոլոգիա եւ ֆիզիոթերապիայի ծառայություն, պայմաններից ելնելով, ախագահական դաշտից ելնելով ունենք վորոշակի ժամանակների այդ խնդիր, կունենանք նաեւ ռենգեն ծառայություն եւ ունենք այժմ պատրաստման փուլում է մանիպուլյացիա, փոքր վիրահար այսպես ասված, որտեղ սկզբնական պայմաններում մենք ունենանք հոդերի սրսկում, երակների սրսկումներ, վորոշակի լոր ծառայ այց ցան հնարավոր տեղային ժամատությունների, էսթետիկ գինեկոլոգիաների, տարբերակ օմուրալոգիական որոշակի բիոպսիաների կազմակերպում, մանիպուլյացիոն, որը ապագայում պատրաստվում է պո, որպես ավելի խորքային ասենք, ունենանք էնդոսկոպիկ որոշակի ծառայություններ։ Ունենք պայմաններ դնիվնոյ ստացիոն առասվածը, այսինքն, ես, երբ մարդը ունի քարիկ, որոշակի համակարգեր, բուժումներ նա լուրջ շքերցողությամբ կամ թեկուս քույրերի հսկողությամբ, բժշկուհիական ծավալի հսկողությամբ մենք կարողանանք դա ապահովել, որբեզի դա տնային պայմաններում չարվի եւ պատասխանատվության ձեր բաժինը դնում եք արդեն տվյալ բժիմնարկի վրա։ Սերտաբանի ծառայությունը չմորանամ նշել, մա մենք առանձնացնում ենք սերտաբանը, որբեզի ունենanak ամբողջակի հակեցվածություն։ և, Փորձում ենք ներգրավել հնարավորինս ինչ հնարավոր է ամբուլատոր պայմաններում կատարել։ Եվ Շենքային պայմանները թույլ են տալու, որ եթե դուք շատ մեծ ցավալ նշեցիք, դա իհարկե ուրախալի, թույլ է տալու Շենքային պայմանները այս ցողոր ծառայությունները գործեն։ Այո, Շենքային պայմանները բավականին ցավալ ունեն, անկեղծ եթե լինեմ, պայմանները կարելի է կրկնակի անգամ օգտագործել, բայց ինքս լինելով բժիշկ եւ միջ կաբինետային խնդիրները ունենալով, այս անգամ ստեղծել եմ այնպիսի պայմաններ, որ ոչ մի բժիշկ չունենա ոչ մի անհանգստանալու, թե տարածքային, թե ծավալային եւ թե ախտահանման, թե ոչ մի խնդիր չունենա աշխատանքի, անգամ միջ միջ սենյակային պայմաններն ենք ստեղծել, որի պացիենտի համար հարմար լինի, սենյակները մաքսիմալ օգտագործվել է երկու մասի բաժանելու, որտիզի եւ բժիշկը և, եւ հիվանդը ունենան իրենց համապատասխան կոմֆորտโซնան անհատական տարածքը անհատակ, անհատակ, ունեք արդեն համալրված թիմ, որով սկսելու եք ձեր աշխատանքը։ Միջին բուժանձնակազմի ընտրության հարցում ես փորձեցի մեր երիտասարդ մատնոլորտ ընտրել, որbizի կարողանանք թելադրել ճիշտ է այն ինչ որ մենք բժիշկներս աշխատողով ունենք թերությունները եւ ընդհանրում չի շտկվում։ Երիտասարդներին Երևան են կուղեգրել, վերապատրաստել են հնարավորին, թիմը պատրաստ է, իրենք պահանջված են զգում, հասկանում են, փորձում են սովորել։ Ես կաջակցեմ, կօգնեմ, կլինեմ եւ իմ գոլեգաները նույնպես, որbizի մենք թիմը ունենանք հզոր թիմ որոշ ժամանակ հետո, բայց ունենք թիմը համալած վաճեմ։ Բժիշկական տեսանկյունից ես փորձել եմ մեր բժիշկների հետ պայմանավորվել, որոնք աշխատանքից հետո իրենց մտցանցություն առաջացնել, ունենան ժամեր համապատասխան գրաֆիկներով եւ այժմ ունենք եւ բժշկական թիմ եւ միջին բուժաշխատանքային թիմ մի առավելություն այն բժիշկները, որոնք մենք տեղում չունենք, ես Երևանում պայմանավորվել եմ այդ օրինակ allergologist, rheumatologist, որը մենք չունենք կամ ընդհանրից են լինում կամ ժամանակավոր են լինում, եթե հնարավորություն կա, ունենք նաև online Zoom համխորհտացումներ, նշանակումներ, մարտիկ դիմում են կլինիկա, մենք online կազմակերպում ենք եւ մեր պատասխանատվությամբ Հիվանդին հասանելի ենք դարձնում ընդհացքը ճշգրտությունը, ըստանդրաժեշտությունը, որbizy մենք կարողանանք օգտակար լինել նաև թիմային աշխատանքին։ Բժշկությունը դա միայնակ աշխատանք չի, դա թիմային աշխատանք է։ Փորձում ենք ամեն կերպ թիմ համալրել ու դա ամեն օր ամենժամ կատարվում է ը բժշկույթ դուք ձեր խոսքի մեջ նշեցիք նաև քրթական գործնæյություն ինչ է իրենից ներկայացնում նա, նաք, այդ ձեր ասվածը եւ ինչ է նախատեսվում քրթական գործնæյություն ասելով կրթական բարեգործման, գործընթացում ունենալ ներդրում եւ ինչպես հիվանդների, ապացենտների եւ քաղաքացիների համար, նույնը նաե բժշկական համակարգի համար, միջին պերսոնալի համար եւ բժշկական մնացած ամբողջական համակարգի համար։ Պատրաստվում է բժիշկներ հրավիրել, պատրաստվում է սեմինարներ կազմակերպել եւ ունենալ կապերի ստեղծում

մեծ ճարիքը ճարիքը մեր այո այս պայմաններում բոլորը ես աշ... բժիշկներին նույնպես ներկայացրել են պայմանները ունենք ցեմինարների տեսքով տանկ նոր ընթացք հոգեբանի հետ աշխատել ունենք շատ մեծ տենդենցիա endokrinologikakan համակարգի խախտումների հետ փորձենք իրազեկել փորձենք հասանելի դարձնել բժիշկ եւ խաղակացի կոնտակտը բժշկой հաշվի առնելով նաև տարածքային մոտ գտնվելը ինչպես էք նախատեսում կամ ինչպես էք պատկերացնում համագործակցությունը ձեր բժշկական կենտրոնի եւ առողջապահական համակարգի հետ ինքնառապես արցախի Առողջապահական համակարգի համար ինքը ասում է, սա պետք է լինի, ինչ որ մի կետ, որը պայմաններ կստեղծի եւ պետական եւ մասնավոր սեկտորի միաձուլումը, որովհետեւ պետք է մեկը մյուսին համալերի Մենք հասկանում ենք, որ Արցախի հանրապետությունը կործնելով հիվանդանոցային որոշակի կենտրոնացված բազաներ, մենք ունենք ղեր ցանրաբեռնված առողջապական համակարգ, որը դա օրինակ հանդիսանում է հանրապետական հիվանդանոցը։ Ինչը այդ ղեր ցերմինալ ցանրաբեռնվածությունից ստեղծում է պայմաններ, որ դժգոհություն, բացթողումներ ունենում են բավականին շատ եւ անհասանելիություն։ Եթե առողջապական համակարգը ընդունի մեր առաջարկներն մասնավոր սเปկտրի մենք կարող ենք համագործակցել եւ պետական սքրինինգներ աշխատել նույն մասնավոր սเปկտրում եւ պայմաններ ստեղծել եւ քաղաքացու համար եւ բեռնատապել առողջապահական ծառայաբերմնացումը հուսով եմ ձեր այս բոլոր բարի լավ ճիշտ եւ գրագետ դրական մոտեցումները ժամանակի հարց է որ 100% իրականություն դառնալ։ Սիրելի հերոստադիտողներ, սիրելի արցախցիներ, Ա, մենք եւս մեկ անգամ կուզենայինք արձանագրել որ կյանքը շարունակվում է պետք է շարունակել ապրել տանը հայրենիքում եւ մեր բոլորից գործունեությունը պիտի ներվված լինի հանուն հայրենիքի հանուն արցախի առողջ եղեք